Մայրաքաղաքում խանութների կողպված դռներ կան այսօր, ճոճանակներ, որ անշարժ են։ Ինչ զգացողություններ ունեք այսօր։ Մեսի, անբացատրելի։ Անբացատրելի է օդը եկեղեցում, միայն աղոթքներ են, որ համատարած նույնն են։ Ես առաջինը, որ աղոթելն եմ միշտ, առաջինը, երեխաների հոգի հանգստություն, այն ովքեր վիրավոր են, բոլորին առողջն է, այս մի բուր ժողովուրդը, այս մի բուր հողը ու այս մի բուր ջուրը մեզ մնա, ոչ մի բան չէ։ Տիկին Թամարան իր մոմը վառելուց հետո շրջում է եկեղեցում, մտքով գերիների, անհետ կորածների հետ, ուրիշների հանգած մոմերն է վառում, լույս ճանապարհ բացվի գերիների առաջ, լույս իջնի զոհված տղաների շիրիմներին։ Հիմա ես կմահանամ այս հիշողություններով, այս ցավով, սա մեծ ցավ է մեր ազգի համար, ահավոր մեծ ցավ է։ Մենք այն ժամանակ շատ ենք կորցրել, բայց հիմա մենք ազգ ենք կորցնում, ազգի հիմքը շարժվեց։ Բոլորի մտքում Չարաբաստիկ 2020 սեպտեմբեր 27-ի լուսաբացն է, հադրութցիները, մյուս արցախցիները այդ օրը սովորականից շուտ էին արթնացել, այս գիշեր էլ երկար քնել չեղավ, միայն 148 զոհ ունի օկուպացված Հադրութը։ Զարթնել էինք, որ մեր առօրյա, մեր գյուղական, մեր տան գործերով, որպեսզի գնանք մեր գործերով ու օդում այդ անօդաչու թռչող սարքերի ձեններ միանգամից օդը այսպես ասած գրաված էր արդեն։ Կորցրել եք ոչ թե միայն տուն, ոչ թե միայն ունեցվածքներ, մեր այդ 50 տարվա իմ արած աշխատանքը հաշվի որ ձորն է ընկել, ջուրը քշել է տարը, ամենավատը իմ համար կոնկրետ այն է, որ ես իմ ամուսնու գերեզմանը չեմ կարողանում գնալ, այդ ինձ համար ամենա չգիտեմ, մտնում եմ եկեղեցի, առաջին մոմը որ վառում եմ, ներողություն եմ խնդրում իմաստուց, որ կներես, որ ես չեմ կարողանում գամ քո գերեզմանը։ Տիկին Նինան Հադրութում թողել է 90-ականների մարտերում զոհված ամուսնու շիրիմը, պատերազմից մեկ տարի հետո Երևանում ապրում է վարձով, անորոշության մեջ, ինքն իրեն այդպես էլ չգտած։ Մենք անհայտության մեջ ենք, մենք չգիտենք, մի տարի անցել է մեր կառավարությունը, ինչպես Ղարաբաղ Արցախի կառավարությունը, այնպես էլ Հայաստանի կառավարությունը ինչ են մտածում մեզ համար։ Մի քարջ են գցել, մի շինություն չեն կառուցել Արցախում, բայց ասում են վերադարձեք Արցախ։ Ինչ է մտածում կառավարությունը, որ սեպտեմբերի 27-ը սգոր չի հայտարարում, զարմանում է Տիկին Նինան։ Վերջապես մենք մարդիկ, մեր մտածողություն ունենք, թե չէ։ Ես էդ եմ մենակ ուզում ասել։ Շատ սխալ եմ համարում, որ սգոր չի հայտարարում։ Կառավարությունն ավելի կարևոր գործեր ունի, զարմանում է կինը։ Այսօր Հանրապետության հրապարակում տեսել է, թե ինչպես է պատվո պահակախումբը հսկում գունագեղտոնակատարությունից մնացած ծառերը։ Գայանե Մովսիսյան, Վաչե Մատինյան, Հայլուր։